Pan Hovakimyan, varchapete երեկվա եւ այսօրվա ելույթներում անդրադարձել է տարբեր թեմաների, այդ թվում Արցախյան բանակցային գործընթացին, ամբողջ տարիների ընթացքում 30 տարվա ընթացքում տեղի ունեցած իրադարձություններին դրա առնչությամբ եւ նշում է, որ այժմ արդեն իրենք խոսում են եւ առաջ են տանում ոչ թե ինքնորոշման իրավունքը, այլ անվտանգության երաշխիքների մասին է խոսվում։ Եվ նա իշխանական որոշ պատգամավորներ էլ ասում էին, որ հիմա անվտանգության երաշխիքների շուրջ է քննարկումը գնալու, քանի որ միջազգային հանրությունը չի ընկալում մյուս կողմը հարցի եւ գուցե դրանով հասնեն Արցախի անկախության կամ որևէ կարգավիճակի։ Ինչ կարող եք ասել եւ անվտանգության երաշխիքները որքանով կարելի ապահովել, եթե օրինակ Ադրբեջանը ապացուցի ներկայացնի, որ իսկապես կարող է իր կազմի մեջ էլ Արցախը ապացուցի ներկայացնի, որ իսկապես կարող է իր կազմի մեջ էլ Արցախը անվտանգության երաշխիքներ ունենա եւ այնտեղի բնակիչները ինչ է ստացվում, այսինքն պետք է Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Չտեսեք, որպես այս ձեր հարցի պատասխանը, ըստ էության վարչապետի ելույթի մեջ, ասում են, շատ հստակ է։ Ուղղակի դուք մի կտոր-կտոր վերցրեցիք ու կարելի ասել սխալ ձևով վերցրեցիք այդ կտորները։ Վարչապետը նախ ինչ է ասում, միշտ, ասենք բանակցություններում Հայաստանը միշտ այսպես ենք դիտարկել է կարգավիճակ իրավունքների պաշտպանության իրացման համար։ Այսինքն ի սկզբանե կարգավիճակ, որպեսզի իրացվեն Արցախահայության իրավունքները, պաշտպանվեն իրավունքները, իրացվեն այդ իրավունքները։ Իմի մոտեցումը փոխվել է, այսինքն մեր երկիրը ի սկզբանե բարձրացումը իրավունքների պաշտպանություն, իրավունքների իրացումը, այլ այդ նոր է իրավունքների իրացման կարգավիճակ, այսինքն ինչպես իրացնել այս իրավունքները, այսինքն իրավունքներ, եթե պետք է իրացվեն այդ իրավունքները, որ ինչ ձևով պիտի իրացնեն, այսինքն սա այն լեզուն է, որ աշխարհին հասկանալի է։ Ինքը իզուր չէր, որ հիշեցրեց, որ քրեական դատարանում, չէ՞, միջազգային պերոնց այդ դատարանը կոչվում, միջազգային քրեական դատարան չեմ հիշում, դատարանի համարում չեմ հիշում, ինքը որտեղ մենք վարույթ ենք կառուցել կոնկրետ Ադրբեջանի դեմ, որտեղ ներկայացվում է այդ հայատյացության, չէ՞, ցեական մանը կրոնական հողիմա էթնիկ զտման եւ այս ամեն փաստերը ներկայացված այդտեղ եւ այդ դատարանի դիրքորոշումը ցեղասպանություն նախապատրաստելու կամ ասենք էթնիկ զտումների իրական, այս ամեն ինչը ինչ դատարանի դիրքորոշումը ինքն նաեւ ազդելու է, որտեղ որ դու ունես փաստ, որ կոնկրետ պետություն, կոնկրետ ազգի նկատմամբ ինքը էթնիկ զտումը իրականացնում, հետո ասել, որ իրավունքները ինչպես պաշտպանել, օրինակ այդ ազգի իրավունքները այդ երկրի պայմաններում։ Այստեղ էսա մոտեցումը, այստեղ, այսինքն փաստ, այլ կերպ ասած փաստեր, հետո նոր փաստերի հիման վրա լուծում, ոչ թե լուծում, քանի որ սենց փաստերի հետ գոյություն ունի, այս ի սկզբանե փաստեր, հետո նոր լուծում, այս լեզուն միջազգային հանրության համար ավելի հասկանալի է։ Պարոն Վագիմյան, տեսեք, արտախորհրդարանական ընդդիմությունը հատկապես տարբեր անձինք քննադատում են իշխանության, ասում են, երբ իրավունքների մասին է խոսքում, դա կարող է լինել օրինակ մշակութային իրավունք, կրթական իրավունք եւ բազմաթիվ այլ իրավունքներ, ինչու հստակ մինչեւ այժմ իշխանությունը չի ասում ինքնորոշման իրավունքի մասին, չի խոսում իրավունքներ, մարդու ապրելու իրավունք, ապրելու, ստեղծագործելու, արարելու իրավունք, բոլոր իրավունքներ, այդ թվում իշխանությունը ընտրելու իրավունք։ Բայց ում կազմում հարցն այդ է, Ադրբեջանի թե, այսինքն իրավունքների աշխարհ, եթե ցանկանում ենք աշխարհին հասկանալ լինենք, մենք պիտի խոսենք այն լեզվով, որը որ խոսում է ողջ աշխարհը։ Մենք կարող ենք մեր լեզվով խոսել, ինչպես միշտ արել ենք, հետո ասենք աշխարհը մեզ չի հասկացել։ Շատ, այսինքն արդեն 100 ամյակով այդպես ենք անում։ Մենք խոսում ենք մեր լեզվով, հետո ասում ենք մեզ չի հասկացել։ Գուցե այս անգամ փորձենք խոսենք աշխարհի լեզվով, որպեսզի մեզ հասկանան ու մենք ստանանք այն լուծումը, որը ակնկալում ենք։ Սա ամենակարևորն է, այսինքն այստեղ լուծման, то есть այլ կերպ ասեմ, նպատակը չի փոխվել, ճանապարհն է փոխվում, միջազգային բոլորիս երազանքները նույնն է, այն ճանապարհը գնալու, այն, որ 30 տարի գնացել ենք ու սխալ են գնացել, ու մեզ անընդհատ ուղղակի, անուղղակի ասել են, որ դուք սխալ ճանապարհով եք գնում, ու մենք չենք
սպասենք ականջալուր եղի, այս հրա մասներ խոսք։ Հանրով ակիմանտեսեք միջազգային հանրությունը, երբ ասվում է, որ միջազգային հանրությունը ասում է, որ եթե ուզում եք ձեզ օգնենք, ուրեմն պետք է այլ ճանապարհով գնաք, այդ որ երկրների մասին է խոսքը։ Քանի որ Միսկի խմբի անդամ երկրները, օրինակ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, ըստ էության ասում են, որ Միսկի խումբը գոյություն ունի, չի մահացել եւ կարելի է գործընթաց իրականացնել դրա շրջանակներում։ Այստեղ կոնկրետ ասնելը կարծում եմ հարցի հասարակությանը ես եմ։ Վարչապետի, երբ որ ասում եմ միջազգային հանրություն, ինքը ըստ էության ուղղակի նշում է, որ բանակցությունների ժամանակն այդ մասին ասում, իսկ նույն միջազգային գործընկերները ուղղակի կարող են հետնել։ Երեկվա ելույթի ընթացքում 1 ժամից ավելի տևած Փաշինյանը խոսեց նաև իր մեղավորության մասին մի քանի հարցերում, այդ դեպքում հարց առաջանում. Ինչու էր թիմը մշտապես բոլոր որոշումների դեպքում աջակցում, գովեստի խոսքեր հնչեցնում Փաշինյանի հասցեին եւ որոշակի խնդիրների մասին, այսինքն փաստորեն չի խոսվել։ Եվ հիմա հետահայաց Փաշինյան ասաց, աստու առաջ մեղավոր եմ զգում, խաղաղարարության կարևոր պատվիրանը չեմ պահել։ Եկեք ինչի մասներին խոսում։ Ինչ մեղավորության, չէ՞ դու ասում, ինչ մեղավորության։ Ինքը ուղղակի անկեղծ ասում է, որ այն տարբերակը, որը դրված է եղել Սևանին 18 թվականին, տալ ամեն ինչ դիմացը, դիմացը չստանալ ոչինչ, այդ իր համար, մեզ համար ընդունել չի եղել։ Այսինքն այդ հեռանկարը տալ ամեն ինչ այսպես ուղղակի այսպես ջնջել 30 տարին գցել մեկում ու դիմաց չստանալ ոչինչ, այդ ուղղակի ու այդտեղ հոգեբանորեն էլ հասկանում եք, ասենք դու երկրի ղեկավար ես, կամ ասենք ես որպես պատգամավոր, ասենք եկել նոր իշխանության, քեզ ասում են ամեն ինչ պիտի տաս ու դիմացը ոչ մի չես ստանալ, որովհետև քո նախորդները արդեն ամեն ինչ, այսպեսենք, տվել, վերջացրել, մնացել ընդամենը ստորագրություն դրել։ Հիմա երաշխիք կա, որ ինչ-որ բան ստանալու։ Ասած սա է, հասկանում եք, ունեցել ենք այդ վիճակ, այդ վիճակի մասն էր վարչը, որ այդ փորձել պահել, այսինքն փորձել պահպանել արձակը, փորձել պաշտպանել հողերը քաղաքացիներին, հասկանում եք, աղցրացում, փորձել պաշտպանել, այդ փորձ այդ էր, այսինքն այդ է եղել մղումը, բայց կյանք ցույց տվեց, որ արդեն շատ ենք ուշացել, շատ ենք ուշացել։ Որ հարցում։ Մեր իր ձերը իրականացնելու, որ արդեն 18 թվականին, արդեն 20-25 տարի մենք կործել, 100 դար մենք պետություն զարգացնելու, մեր երազանքներին գնալու, խնդիրներին լուծում տալու, բոլորը 25 տարի մենք կործրել ենք։ Կործրել ենք, որովհետև ասենք այդ 25 տարին եղել է իշխանություն, եղել է մարդկանցը, որոնց միակ նպատակը սեփական հարստությունը կուտակելն է եղել։ Իրենք ըստ էության պետական շահը, Հայաստանի, Արցախի շահը իրենց համար, չգիտեմ, զորական մակարդակ է եղել։ Դա ճառերի, կենացների մակարդակում է եղել ընդամենը։ Բարո Վակիման, այդ դեպքում զոհերի ծնողները երեկվա ելույթից հետո Փաշինյանի արձագանքել էին, գրառումներ էին արել եւ ասում էին, ինչու գնացին իրենց տղաները զոհվեցին, եթե այս գործընթացներ իրականացնելու, ինչու գնաց պատերազմի ճանապարհով։ Գնանք այսօր Վարշավայի այդ հարցին, կոնկրետ այդ տեսանկյունից շատ, կարելի ասել, շատ դիպուկ ինքը հանդրադարձել։ Տղաները զոհվել են, որ այսօր մենք բոլորս Հայաստանի անկախ հանրապետությունում կարողանանք ապրել այսօր, վաղը, մյուսօրը։ Վտանգված չէ հիմա Հայաստանի անկախությունը։ Եթե հիմի մենք շարունակենք հին սխալները կրկնել, գնանք այն ճանապարհով, որ առնվազն, ասեմ, 30-25 տարի գնացել ենք, էլի կվտանգենք։ Վարչապետին դրա մասին էր ասում։ Վարչապետը խոսքը դրան էր նվիրված, որ չեն կարող մենք այլևս թույլ չենք տա, որ Հայաստանի Հանրապետությունը, այսպես ենք, լինի անտեր, լավ, այդպես ասեմ։